Lenin, the Prozi jumping. Mi yesh garin zanzanot, kabats fi aisor. Uzumem haraza darna. Aitash gari in samar darna. The Prozi met by Usaka im zeki. Gerati kunor as gesta im haki. So yerkin zanke darna. Chepita mighty kiss in տողնում եմ ու գնում, բայց դպրոցում ամեն մի օր սպասում են ընկերներն իմ նոր։ Դպրոցի մեջ պայուսակը իմ ձեռքին, գեղեցիկ ու նոր այս գեստը իմ հագին։ Բացեք դասակրքերը, կարդում ենք խաղաղության դասը։ Սկսեցինք, Նոնե, բարձրաձայն։ Խաղաղության դասը, հասկավորված դեղին ծորեն հողն է խաղում արտերում, փոքրիկները դեղին գույնով խաղաղություն են նկարում։ Շատ բարի, Մարիանա, շարունակի։ Մի կապուտակ մաքուր երկին, ուր փուչիկներն են պարում, փոքրիկները կապույտ գույնով խաղաղություն են նկարում։ Շատ բարի, Արևիկ, շարունակիր։ Կանաչ անտառ, կանաչ հանդեր, հոտը փրված է սարում, փոքրիկները կանաչ գույնով խաղաղություն են նկարում։ Շատ գեղեցիկ է, Հայկ, շարունակի։ Աղավնիներ ճերմակաթև թևածում են ամբերում, փոքրիկները ճերմակույնով խաղաղություն են նկարում։ Խաղաղության դասը սկսվեց մանուկները տերերում ծիածանի պեսկուներով խաղաղություն են նկարում։ Շատ գեղեցիկ է, Սուրեն Կարթան։ Խաղաղության դասը, հասկավորված դեղին ծորեն, հողն է խաղում արտերում, փոքրիկները դեղին գույնով խաղաղություն են նկարում։ Շատ լավ, Սուրեն, շարունակի։ Մի կապուտակ մաքուր երկին, ուր փուչիկներն են պարում, փոքրիկները կապույտ գույնով խաղաղություն են նկարում։ Շատ բարի, Վիգեն, շարունակի։ Կանաչ անտառ, կանաչ հանդեր, հոտը փրված է սարում, փոքրիկները կանաչ գույնով խաղաղություն են նկարում։ Շատ լավ, Վիգեն, շարունակի։ Աղավնիներ ճերմակաթև թևածում են ամպերում, փոքրիկները ճերմակ գույնով խաղաղություն են նկարում։ Շատ լավ, Անի, շարունակի։ Խաղաղության դասը սկսվեց մանուկները տեսերում, ծիածանի պերճ գույներով խաղաղություն են նկարում։ Շատ բարի։ Խաղաղություն շուտ մեծացի, ողջ աշխարհին։
ուզում եմ կանգնեք գեղեցիկ, գաշակերտի կեցվածքով, շատ գեղեցիկ, ուզում եմ հնչեցնեք նաև այս տողերը։ Հետ որ վերջանում է մի առ։
Գետվարին գետակի շուրջ հոգը կապեց սարսեկանում, սանար դաղուկ է վարելու, ծնեմարդ է պատրաստելու։ Անցավ նա մեր հին տարին, ողջ ունեցին ամանորին, դեպտեմբերն է, դեպտեմբերը, արդադազոց են ծառերը։ Ծնցաղի աչքը բացել, նարգիզին է սպասում, առու մագդի պես խենթացել, իր երկողին չէ ասում։ Այն գիներն են սիրում ծաղկալ, ուրում է դաղ, ծանմորում, գլևուկ ու ավլում, կրկան ժպտած ապրիր են անմորում։ Խոտ է ծպում, մալանչ, մալանչ, վարդն է բուրում, գարուն է մայսյան երդ է, գարուն է ճամ գարուն է։ Երասը հասել, թութը հասել, սպասում են գալբարին, ունիս նահան հյուրի արջև, բացել ծաղկած ինպասում։ Ձիան է ընկնում ժպտալով, շոգիչ հողը ճաչել է, ուլիս նարատ դեր դուղարի հագուսներն իր հաչել է։ Սմերուկն է տապից կուկված և համարն է դեր տաճվում, խնձորենին է վերիս կպվել և ոգնության է կաճվում։ Ստեղցն է շողում լամպի նման, խաղող նդուզն ենք կաղում, այգիների եկալցեն սետ է, վեն է ծիծաղում։ Լուսակրի նման կարմիր թուրն է զգել մռները, հոկտեմբերն է հոնի համի ծաղկած բացում դռները։ Մարսը կին է ամպի գերին դրամաթափել պատճառը, սերկևին է նայ է բերի ու շանալու պատճառը։ Ես այս կաչաղա դուք տաս երկու ամիսներն եք, բայց միթե տարվա տաս երկու ամիսները հանդվում են իրար։ Փոքրիկ աղջիկ, որտեղից ես եկել և ինչ եք ես պետք։ Ծաղիկ պետք է լցնեմ այս դափյուղը։ Ծնծաղիկ, ուրվարի, այդ է պանես հնարես։ Ես չեմ հնարես, խոտ մայրս է վարկել ինձ այստեղ ծուծաղիկ հավաքելու և դավայել է, որ դա տարձ զամիկով տուն չդառնա։ Եթե ծնծաղիկ չգտնես, ինչ պետք անես, թե որ մարդ ամպից առաջ ծնծաղիկ դուր չի գալի։ Կմնամ անտառում, սպասեմ մինչև մարտը, ավելի լավ է անտառում սարճեմ, քան դատարկ զարուկով տուն վերադառնամ։ Ուպար և պայրս մեր շանով քորտերից կսիչես։ Եվ կվիճեի, բայց մարդ մեծ է նում, բայց մարդը չի կարող Փետր Վարից առաջ ընկնել։ Փետր Վար, Փետր Վար, այնպես է խոսում, կարծես դու բարի ու կամեցող ես, իսկ ես չեմ անգուր, ոչ, սխալվում է, ես էլ եմ ուզում օգնել աղջկա, մանավանդ որ նա բոլոր ամիսներին է հյուրայինը։ Նա, չով դերասը։ Thank you.
դարձել է առուր, դարձել է վտար, առաքսի ունով նագանում է հեռու, գնում է լացվում է ծովանադան, հոգնած հեմերա հասելով անդին, բրձքին դեր խոնավ ծվեն ամարա, առագիլ իչե առակսի ապի հանգստանում է մի ոտքի վրա, երկինք ու երկինք ես այն են տանի, դռները բացել գարուն է գալի, դռները բացել, դռները բացել գարուն է գալի, գարուն է գալի. Աղբյուր, աղբյուրի իր գիրկ է կանչում, իրար եմ պարվում, հովերդ նանքնացած, ծաղկունքի ծարպած, բնություն է շնչում, կանդում է մեղուշի ակնամոմատված, հողն է մայրության պրջանքիս բողում, թող որ հավիտյան միշտ ազատ մնա, թող որ ոչ միցի չմնա հողում, ոչ մի բույն ավքի թափուտ չմնա, երկինք ու երկինք ես այն են տալի, դռները բացել գարուն է գալի, դռները բացել, դռները բացել գարուն է գալի, գարուն է գալի, գարուն է Sari Bara Bia.
եղանք։ Մեզ պարգևեցին հաճելի պահեր, շնորհիվ ընկեր Հարությունյանի, որի համար շատ շնորհակալ ենք։ Նայում ես երեխաներին և հասկանում ես, որ ամեն ինչ դեռ առջևում է։ Մարդը կարող է իր ողջ գարունները թակավորել, լինել բնության աշխարհի տերը և ուրախանալ, հրճվել կյանքով, քանզի կան նման գեղեցիկ գարուն բերող երեխաներ։ Շնորհակալություն ընկերության, շատ հաճելի գեղեցիկ միջոցառման համար։ Սիրո խոստովանություն արել, ասել, որ իրենց շատ սիրում եմ, ապրեք։